Ավտոդրայվը մեկնում է Վրաստան։ Այնտեղ Drag Racing-ի առաջնություն են կազմակերպում, որին մասնակցելու են նաև հայ մրցաշավորդները։ Առաջին անգամը չէ, որ մենոնք մրցելու են գնում Հարևան Հանրապետություն։ Այնտեղից բերել են նաև հաղթանակներ, և հիմա էլ հուսով ենք, որ վրացիները անցյալ տարվա պարտությունից հետո ավելի լավ են պատրաստվել։ Զրուցենք մրցաշավորդների հետ նրանց տրամադրությունը պարզելու համար։ Բոյվոյ նաստրայինի։ Եվ մեկ հարց, որ մենք տալիս ենք մրցության մեկնող բոլոր մրցաշավորդներին։ Ինչ է կանելու Վրաստանում։ Только победа, ничего кроме победы։ Հաղթանակներով հետ կգանք։ Հիմա պարզենք, թե ինչով են պատրաստվում հաղթել մեր մրցաշավորդները։ Գևորգ Հարյապետյանը Վրաստանում մրցելու է տանում իր հանրահայտ մոնստերը։ 1991 թվականի արտադրության 2 լիտր աշխատանքային ծավալով մթնոլորտային շարժիչով 300 ձիաուշ հզորությամբ BMW 320-ը։ Դե իհարկե մեքենայի գործարանային վիճակը որոշակի փոփոխությունների է ենթարկվել։ Նրաբոտն դվիգիտել պրավիլախ ի կանոնախ моей классификации, того класса, в котором я буду участвовать, полностью соответствует классу, в котором я буду участвовать, с 2 литров до 3, это второй класс. Мы готовы. Изменены настройки компьютера, управление, блока управления двигателем, проведены многочисленные изменения в работе механизмов и частей в трансмиссии, в частности, в редукторе, двигателе. Սարգիս Ավետիսյանը Հարևան Հանրապետությունը մեկնում 1996 թվականի արտադրության Nissan Skyline GTS-ով։ Այս հրեշի կապոտի տակ աշխատում է մինչև 2 բար ճնշում ապահովող տուրբոներմղման համակարգով զինված 2.5 լիտրանոց շարժիչ, որի գործարանային 250 ձիաուշ հզորությունը թյունինգի շնորհիվ հասցվել է 600 ձիաուշի։ Վերազինվել են նաև հովացման համակարգը, արտանետման համակարգը, վարելիքի պոմպը։ Վրացիներին սպասում է նաև Արա Վարդեսյանի հետ մրցելու փորձությունը։ Վերջինս մրցելու է իր անբաժան 1996 թվականի արտադրության BMW 316-ով։ Մենք անակնկալի եկանք, երբ պարզվեց, որ մեր բարի հարևան վրացիների հետ չի մրցելու Գոր Ակոբյանը։ Փորձենք պարզել, թե ինչու։ Գալովկան փոխը ռավոտյան չեմ ասել վերջացնեմ։ Դե ինչ, բոլոր նախապատրաստությունները ավարտվել են։ Մեկնելու ժամանակն է։ Եղանակն ու մեր տրամադրությունը հրաշալի է։ Մեր ամամ խերեպ սուծի ռոսեցան զամբախիս պերի, դու մել խիս պերի, դու սեղտի անոպ մային ծանխերի, մեր ամամ խերես պոտլեպի սունտ կախախաչոս պերի, ալբացին վերա դու տամանատլես խոտա մեծ մխերի։ Մեզ երկար ճանապարհ է սպասվում, և վարորդները գիտեն, որ անընդհատ վարելուց հոգնելու են, այնպես որ նրանցից ոմանք փորձում են նախօրոք հանգստանալ։ Բոլոր նրանք, ովքեր թեկուզ մեկ անգամ դուրս են եկել Երևանից, գիտեն, թե ինչ հրաշալի տեսարաններ են սպասվում քաղաքից դուրս։ Մեր ճանապարհն անցնում է լերը բարձրացող մայրուղով, Սևանի լողալու կանչող ափով, Դիլիջանի ոդորաններով և հույսով, որի վերջո լույս կտեսնենք թունելի վերջը։ Վերջապես անցանք Վրաստանի սահմանը։ Վերջ, մենք վրացական հողի վրա ենք։ Այնինչ աչքի զարնեց առաջին հերթին, հրաշալի հարթ ասֆալտն էր։ Բայց երկրորդ աչքի զարնող հանգամանքը տեսնելու համար մենք ստիպված էինք ևս 30 կիլոմետր ճանապարհ կտրել, մինչև որ Հավլաբար թաղամասից մեր առջև փռվեց Թբիլիսիի կենտրոնը։ Տպավորիչ տեսարան է։ Արդեն քաղաքի փողոցներում պարզվեց, որ այս քաղաքը իր փողոցների տեսքով այնքան էլ չի տարբերվում Երևանից։ Խոսքն իհարկե ոչ թե հատակագծի կամ ճարտարապետության, այլ զգացողության մասին է։ Մի տեսակ ամեն ինչ նույնն է։ Գիշերը պետք է անցկացնենք հյուրանոցում, որպեսզի հաջորդ օրը հանգստացած և կազդուրված ձեռնամուխ լինենք ամենքս մեր գործին։ Մենք նկարահանումներին, իսկ մրցաշավորդները մրցությանը։ Թե ինչ էր կատարվում գիշերն ու հաջորդ օրվա առավոտյան հյուրանոցում, պատմելը քիչ է, տեսնել է պետք։ Առավոտյան սկսվեցին վերջին նախապատրաստական աշխատանքները։ Ուզում ենք շնորհակալություն հայտնել այն մարդկանց, ովքեր ամեն այսպիսի առիթով աջակցում են մեր մրցաշավորդներին, տրամադրելով իրենց ընկերության տարածքն ու տեխնիկական միջոցները։ Նրանցից մեկի հետ մենք զրուցեցինք։ Ребята приезжают уже друзья, когда что нужно, чем можем, помогаем.
тюнингом помогаем, и запчастями помогаем, маслом помогаем, много чего. Пастари вера паткерված мекенан մեր հայրենակից Գարեգին Մուրադյանին պատկանող անդրկովկասում հայտնի Mitsubishi Colt-ն է։ Ցավոք մեքենան անսարք էր եւ այս անգամ մենք աճուկ չենք ունենա այն տեսնել մրցուղու վրա։ В Армении много знают об этой машине. Сейчас что вам могу рассказать? На данный момент у него 740 лошадиных сил, но коробка поломанная, ждем трансмиссию. Как трансмиссия будет готова, потом уже будем участвовать в соревнованиях. Եվ վերջապես բոլոր նախապատրաստական աշխատանքները ավարտված են։ Մեր նպատակակետը նատախտարի օդանավակայանն է, որի երկաթ բետոնի վրա պիտի անցկացվի Վրաստանի դրագ ռեյսինգի բացառաշնությունը։ That's clean number one. Օդանավակայանում մարդկանց ու մեքենաների պակաս չկա, բայց դա մեր մրցաշավորդներին ինչի անհանգստացնում։ Նրանք վստահ են թե իրենց ուժերի եւ թե մեքենաների հնարավորությունների վրա։ Ի ուրախություն մեզ այստեղ է հասել նաեւ Գուրգեն Մինասյանը իր 1997 թվականի արտադրության Toyota Celica GT-ով։ Թյունինգի հետևանքով այս մեքենան 200 կիլոգրամով թեթևացել է եւ կշռում է ուղիղ 1 տոննա։ Գնացվել է արտանետման համակարգը, տեղադրվել է ներմղիչ, ինչի շնորհիվ գործարանային 185 ձիաուժը ավելացել է աստված գիտի թե որքան։ Մրցությունը սկսելու ժամանակն է։ Այ մրցաշավորներից առաջինը մեկնարկի գծին է մոտենում Գուրգեն Մինասյանը Toyota Celica-ով։ Նրա մրցակից վրացի մրցաշավորդը վարում է Opel Astra մեքենան։ Ցավոք Գուրգենի համար այսօր ամենահաջող օրը չէ։ Նա չի շարունակի պայքարը։ Սրանով ադասում մեր մասնակցությունն ավարտվեց։ Այն, որ մենք գնացել էինք հայ մրցաշավորներին ոգևորելու, ինքնին հասկանալի է։ Բայց տարօրինակն այն է, որ վրացի հանդիսատեսը յուրահատուկ արձագանքների չէր արժանացնում միմյանց դեմ պայքարող իրենց հայրենակիցներին եւ այսպես ասած զարթում էին միայն այն ժամանակ, երբ մրցուղու վրա հայկական պետհամարանիշներ էին տեսնում։ Միայն այդ ժամանակ էր, որ հաղթող վրացի մրցաշավորդը բուրըն ծափեր էր արժանանում։ Հաջորդ հայ մրցաշավորդը Գևորգ Հարապետյանն է, մրցուղու վրա մոնստերը։ Մրցակիցը դարձյալ Opel Astra է, որի պարտությունը բավականին ուրախացնում է քիչ թվով հայ հանդիսատեսին։ Максимум автодрайв.
անոր բաներ եմ անելու։ Ահա այն ամենը, ինչ մնաց այս մեքենայի անվադողերից։ Էքստրիմ սիրում եմ շատ։ Հաստատ չեմ փոշմանի այն, ինչ արել եմ այսօր։ Մրցելու հերթը Արա Վարդգեսյանին։ Նրա մրցակիցն է Ադասում առաջին տեղը գրաված Honda Civic-ը։ Այսի տպավորությունը կարծես Վրաստանում միայն մեկ մեքենա կա, որը կարող է մրցել հայ մրցաշավորների դեմ։ Ցավով պետք է արձանագրենք նաև Արա Վարդգեսյանի պարտությունը։ Հակառակորդի մեքենան իր հզորության համեմատ չափազանց թեթև է, հետևաբար ավելի հաջող է դրա էներգասպառազինությունը։ Վրացիները շարունակում են իրար դեմ պայքարել, հաղթել ու պարտվել այնքան ժամանակ, մինչև նորից հերթը հասնում է նրան, որ մոնստրը ցույց տա ժանիքները։ Երրորդ սերիայի BMW-ն պայքարում է երրորդ սերիայի BMW-ի դեմ։ Բնականաբար հաղթում է երրորդ սերիայի BMW-ը։ Ուրախություն մեզ, դա Գևորգ Հայրապետյանի մոնստրն է։ Պայքարը շարունակվում է։ Ընթացքում ձեզ արդեն ծանոթ Honda Civic-ը հասնում է հաղթել մի քանի արենակցի և հասնում է Գևորգի հետ մրցելու հերթը։ Բարդ պայքարի արդյունքում վրացի մրցաշավորդին ի վերջո հաջողվում է հաղթանակ տանել։ Drag Racing-ի Վրաստանի բաց առաջնության B-դասում առաջին տեղը նորից զբաղեցնում է արդեն մեր նյարդերի վրա ազդող Honda Civic-ը։ Բայց Գևորգը դատարկաձեռն չի հեռանում, նա գրավել է երրորդ պատվավոր հորիզոնականը։ Սարգսի առաջին մրցակիցը վարում է BMW M5 մեքենա։ Պայքարը անիմաստ է։ Տպավորությունն այնպիսին է, կարծես վրացի մրցաշավորդը ձեռքի արգելակը բարձրացրած է վարում։ Սարգիս Ավետիսյանի և Nissan Skyline-ի հաջորդ մրցակիցը նույնպես BMW է։ Օրը ավարտին է մոտ է։ Եթե մութը ընկնի, մենք չենք կարողանա շարունակել նկարահանումները։ Անդրաժեշտ է, որ մեր հարգելի հարևանները ավելի կազմակերպված ու արագ պարտվեն։ Ժամանակ չկա։ Ահա և Skyline-ի վերջին ելույթը։ Հայ երկրպագուների ուրախությանը չափ չկա։ Սարգիս Ավետիսյանի Nissan Skyline-ը դարձել է Անդրկովկասի ամենաարագընթաց մոնոքարշակող մեքենա։
Ինչպես կարող են չզրուցել մեր հերոսների հետ։ Ощущение очень хорошее. Достигли того, чего хотели на самом деле. Достигли победы. В абсолютном классе первое место. Во втором классе третье. Вчера у Skyline испортился масляный насос. Машина заглохла. Вероятность того, чтобы она сегодня участвовала, была 0%. Значит, в 5 часов утра мы вытащили из дома токаря. Он выточил втулку, переделали масляный насос, обеспечили подачу масла. Все-таки настроили машину. Не спали вообще, но результат дал себя знать, и наши мучения не прошли даром. Принесли победу и радость нашим болельщикам, нашим любителям, тем, кто за нас болеет и радуется. Дорогие болельщики, мы старались, мы достигли того, что старались. Радуйтесь и будьте уверены, мы идем всегда к победе и только к победе. Айстер Энаев, Врастани, Автомобильная Федерация и Нахагаха. Спасибо, я хочу сказать в первую виду нашим друзьям из Армении, которые приехали на монстрах машинах, я так скажу. И в принципе получилось нормально. Не то, что кто выиграет, а главное то, что финиш всегда был удачный. Перебрал двигатель двухлитровый, все запчасти кованые, турбина стоит 442. Настраивал сам, строил сам. Это обошлось в районе 35 тысяч. Иногда побеждаю самого себя, да. Камайн ужов, Долорес Миасин, Ангерюцунов, Арач Телегравец, Мишат Лаванцов. Абожни Шевченко, не Гордзарин, Канун, Мекина Евраев. Результаты сенсация. Астера келем мельтаганери хет. Океволелю эспес асас балетанелу хамар. Կանվեր մեր տղաները շատ լավ էսօր իրենց դրսևորեցին ավտոմրցաշավում։ Դրական էներգիան էլ օգնեց, որ էսօր ունեցանք հաղթանակ, և այդ ամենի համար մենք բոլորս ուրախ տրամադրությունով հետ ենք գնում Հայաստան։ Շատ շնորհակալություն ենք հայտնում ATV-ին այս ամեն ինչը, այս ամենը աջակցելու համար։ Վերադառնում ենք Հարևան Հանրապետությունից մեզ հետ բերելով 1 բրոնզե մեդալ, 1 ոսկե մեդալ, հաճելի տպավորություններ և 1 վրացերեն բառ։ Գադալ, որն անընդհատ ասում էին մրցության կազմակերպիչները, հանդիսատեսին խնդրելով դուրս գալ մրցուղուց։ Ինչ արած, երկրպագունները տաքարյուն ժողովուրդ։ Իսկ մենք ավտոդրայվի նկարանող խումբը երևի թե նրանցից ամենանվիրվածն ենք։ No limit! No limit!